Ինչպես է անցնում քվեարկությունը ընդհանուր մեջ։ Դե քվեարկությունը ինչ որ ազանգեր կան, ընդհանուր առմամբ ինչ որ նախքին 3 օրերին բացահայտել ենք այդ շրջանակներում է։ Գիտեք, որ ընտրակաշարքի համատարած բաժանման խնդիր ունենք, և դա արդեն կայացած և ապացուցված փաստ է։ Այստեղ գնահատականների առումով հետևյալը կա, որ ընտրակաշարքի պրոցեսին մասնակցում են նաև քաղաքացիները, և մենք հույս ունենք, որ քաղաքացիները կհաղթահարեն այդ ընտրակաշարքային հուսահատությունը։ Պարոն Փաշինյան, դիմել եք կենտրոնական ընտրական հանձնաժողով, ի՞նչ արդյունք եղավ որոշումը։ Դե գիտեք, որ մեր խնդիրն էր նաև այդ փաստերը պաշտոնապես ներկայացնել։ Գիտեք, որ դատախազություն է ուղարկվել, բայց ընդհանուր առմամբ, ինչպես գիտեք, մենք մեր հույսը չենք դնում ԿՀ-ի կամ որևէ այլ մարմնի վրա, մենք ինքներս կփորձենք մեր ուժերի ներածին չափով այդ գործերում հետևական լինել, որպեսզի դրանք համապատասխան ընթացք ստանան, և մեր վերինացյալը հանրությունն է, վերջո ժողովուրդն է, և ժողովուրդն է, որ պետք է այս դատում դատավոր կանգնի։ Ես ընտրություններից առաջ էլ ասացի, ժողովուրդը ինքը պետք է ընտրի, թե ինքը ինչպիսի դատավոր է, ինքը մնացական Մարտիրոսյան է, թե ոչ։ Եթե ակնկալիքներ ունեք այս ընտրություններից։ Ակնկալիքները բնականաբար մեր ակնկալիքներն է, որ մենք հաղթենք ընտրություններում, և ինձ համար ակնհայտ է, որ առանց ընտրակաշարքի հանրապետական կուսակցությունը որևէ շանս չի կարող ունենալ, ոչ միայն այս, այլ որևէ ընտրություններում, բայց այնուամենայնիվ խորհրդանական ընտրությունների ընթացքը ցույց տվեց, որ ընտրակաշարքով կարողանում են մարդկանց ուղղորդել դեպի իրենց քվեարկելու։ Թե այս ընտրությունը ով քանի տոկոսում օգտին կքվեարկի կտես։ Որտե՞ղ պնչակից ունեն արցախյան ընտրությունները։ Գիտեք, այդ տերմինոլոգիան մի քիչ շատ պետք է հասկանալ, թե ինչ նկատի ունենք ընտրությունների արդյունքները ընդունել։ Տեսեք, հիմա մենք մտանք տեղամասերի մեծամասնությունը մոտավորապես, եթե այս մթնոլորտը շարունակվի, քվեատուփերը բացելու ենք, տեսնենք և արդյունքները արձանագրենք, և ինչ արդյունք եղավ արձանագրելու ենք, գիտություն ենք ընդունելու, որովհետև եթե լցոնումներ չկան, եթե քվեաթերթիկների գողություններ չկան, եթե տեղամասերում և այլն բռնություններ չկան, եթե մարդը գնում, ասենք, մոտակա մի ինչ-որ իր ննջարանում կամ բաղնիքում ստացել է ինչ-որ բան և որոշում է գնա քվեարկել, ինքը իր ընտրությունը, ես միշտ էլ եմ ասում, ես չեմ կարող խոչընդոտ, եթե այդպես է, ես չեմ ուզում խոչընդոտ հանդիսանամ, որպեսզի Սերժ Սարգսյանի և ընտրակաշարք վերցնող քաղաքացու իդիլյան որևէ ձևով խախտեմ, բայց մյուս կողմից մենք պայքարելու ենք, որպեսզի այդ քաղաքացուն բերենք բոլորովին այլ գաղափարական դաշտ, փորձենք նրան համոզել, նաև փորձել նրա հոգսը հասկանալ, ոչ միայն նրան ուղղակի դատապետել, դատապարտել, այլ հասկանալ, փորձել ավելի լավ հասկանալ նրան և փորձել ավելի լավ հասկանալի լինել նրան։ Այսինքն, եթե համարեք, որ ընտրակաշարքի դեպքեր ընտրակաշարքով են քվեարկել և ՀՀԿ-ն հաղթել է, դուք կընդունեք այդ արդյունքը։ Մենք ուրեմն ինչ ձայն մեր տրվելն է, մենք մեզ տված որևէ ձայն չենք թողելու, որ այդ ձայնը ուղղակի գնա կորի։ Այսինքն, այդպիսի սցենար մեզ համար չկա, որ մենք մանդատները չվերցնենք ավագանիում, նկատի ունեմ ավագանու մեր թեկնածուները, նկատի ունեմ, եթե արտառոց հայաստանյան կամ վերջին ընտրությունների ֆոնին արտառոց որևէ բան տեղի չունենա։ Այսինքն, ընդհանուր առմամբ մեր տրամադրվածությունը այն է, որ մենք գիտենք, որ քաղաքացին կարող է ինքը քվեարկել ինչպես, հիմա ասում եմ, որ գրիչներ են բաժանում, քաղաքացին կարող է գրիչով, այդ գրիչը միայն Տարոն Մարգարյանի անվան դիմաց չի պետք չկա դնում, այդ գրիչը բոլոր տեղերում կարող է, բոլոր… Ինքը վերցնեք մանդատներ զուտ որպես ավագան… Ես ասում եմ, որ ես Երևանի քաղաքապետի թեկնածու եմ, ես Երևանի ավագանու անդամի թեկնածու չեմ քաղաքական առումով,
Եվ ես կամ ընտրվում եմ Երևանի քաղաքապետ, կամ չեմ ընտրվում։ Պարոն Փաշինյան, այս անգամ համատարած ընտրակաշարքի մասին եք խոսում, տարբերություն կա այս ընտրության եւ ապրիլի 2-ի ընտրության միջեւ այդ արվում։ Ապացույցները, ես չեմ կարող դատել, չեմ կարծում, որ պակաս կամ ավել ակտիվ է, ուղղակի մենք հիմա կոնկրետ ապացույցներ ունենք եւ խորհրդանական ընտրություններում էլի մենք գիտենք զանգում էին, ասում էին եւ այլ, բայց ու խնդրում ենք, ասում ենք լավ, լավ կես բերան, եկեք 10 վայրկյան գլխով էսպես արեք, տես աղցիկի առաջ, այդպեսի մարդ չէ, մենք ունենք վկաներ, մենք ունենք փաստեր, մենք ունենք փաստաթղթեր, մենք ունենք տեսագրություն, այսինքն ապացուցողական բազան է այս անգամ ավելի շատ, չեմ կարծում, թե շատ բան է փոխվել։ Բայց ի՞նչ է փոխելու այդ ձեր ապացուցողական բազան, որ դուք ունեք, ի՞նչ հույսեր ունեք։ Հույսեր, մեր հույսը, էլի եմ ասում, մեր ատյանը դատավորը հանրությունն է, հանրությունը պետք է դատավոր լինի, եթե հանրությունը դատավորի դերում է եւ դատում է այնպես, ինչպես դատում են հայաստանյան դատարանները, ուրեմն մենք պետք է հետեւություններ անենք եւ մենք իրավունք չունենք մեր մեզ տված որևէ անդրողի ձայն փոշիացնել, մենք իրավունք չունենք մեր տված որևէ ձայն թողել, այսպես ասած, բան չիրացված, մենք մեր ուժերի ներածին ցավով մաքսիմալ պայքարելու ենք Հայաստանում փոփոխությունների հասնելու համար։